Ռավակար համայնքում խաղողաքաղի վերջինակիններն են մնացել։ Ամենավտանգավոր հատվածի խաղողը արդեն քաղել են։ Այս տարածքն ընդամենը 500 մետր հեռավորության վրա է գտնվում հակառակորդի դիրքերից։ Իրենց դիրքերն ու ադրբեջանցին։ Այդ դիրքերից 200 մետր հեռավորության վրա այն խաղողի այգիներն են։ Վախի զգացումը վաղուց վերացել է, գյուղացիները այդ մասին չեն բարձրացնում, աշխատելու իրենց տարբերակն են ընտրել։ Վերքահավաքի ժամանակ աշխատում են խաղողի թփերի տակ շատ չեն, որպեսզի չկրակեն մեզ վրա։ Այս տարի գյուղացիները ակնկալում են մոտ 2000 տոննա խաղողի բերք։ Նախկինում Պարավակար համայնքի խաղողի այգիներից 5000 տոննայից ավելի բերք են ստացել։ Բերքի նվաստուցանիշը հողատարածքների չմշակելու արդյունքն է։ 1400 հեկտար հողատարածք հակառակորդի նշանառության տակ է։ Խաղողագործները մթերումը կատարում են Բերթի գինու և կոնյակի գործարանում 135 դրամով։ Գոհ են, բերքը դաշտում չի մնում։ 1700 բնակիչ ունեցող Պարավակար համայնքում մեծից փոքր դաշտերում են խաղողաքաղը օր առաջ ավարտելու ակնկալիքով։ Նաիրա Խաչիկյան, Մհեր Մինասյան, ժամը լրատվական։